ընկերությունը։ Առաջին անկյունայինը իրացված է, փոխանցում, արված եւ գոլ! Ալեշանդե Օլիվեյրա իսկ հիմա վտանգավոր է եւ երկրորդ գնդակն է հայտնվում դարպասը, ստացավ եւ մեկ փոխանցումով Հարվանին շատ գոլային փոխանցումներ է կատարում, եւս մեկ սխալ Դավիթ Մանոյան եւ ինչ կլինի այս այս վարկյաններին ցայտնոտի մեջ է հայտնվել, քանի որ շարունակաբար սխալները թույլ տալիս, բայց հիմա արդեն այս գոլի շնորհիվ Նոան կարող է վերադառնալ խաղեր են գրանցվում, տեսեք Պետրոս Ավետիսյանը խաղում է Օլիվեյրայի հետ եւ MC-ս փայլուն հարված, սա կարծես փոթորիկ լիներ հանգիստ ծովում եւ ահա մյուս գոլի կրկնապատկերը MC-ս եւ որևէ շանս կարծում եմ, բայց եթե վերցնենք այս տուրի խաղերը, ապա հիմա կրկին ստանդարտ փոխանցում տուգանային հրապարակ կրկին եւ միանգամից պատասխան գրողը Դավիթ Խուրցիձե, ոչ կարծում եմ ընդհանրապես որպես պաշտպան է գործում, թեև հիշում եմ խաղեր, երբ Դենիս Դեդեշկոն նույնիսկ կերծինը համարով էր հանդես գալիս, հիմա արդեն հաշիվը հավասար է Պետրոս Ավետիսյան, 2-2, 25-րդ րոպեն դեռ չէր բոլորել եւ արդեն հաշիվը հավասար է, հիանալի գրող Նոայի կողմից, Մորո Արարատը դարձավ գոլային փոխանցման հեղինակը, իսկ Պետրոս Ավետիսյանն էլ հիանալի կերպով եզրափակեց, Ալիշանդ Օլիվեյրա, այստեղ Արարատը հասավ գնդակի, ներխուժեց տուգանային հրապարակ եւ շատ ճիշտ փոխանցում կատարեց Պետրոս Ավետիսյանին, 2-2 գոլային երեկո ենք մենք ըմբոշխնում եւ այստեղ իհարկե Կովալենկո Օլիվեյրա եւ ի՞նչ այստեղ Արարատ Ստեմանոյանը կարճատված անցկացրեց Նոայում եւ այնուհետեւ գնդակը արդեն հարձակման գծի խաղացողներին է Արարատը, հիմա գրող Խուրցիձե հիանալի փոխանցում Ալաքյանին հարվածը, իսկ այժմ գնդակով Արարատն էր թողնում է այն Ալիշանդե Օլիվեյրային փոխանցումը ուներ, իսկ Արարատը այստեղ սխալվում է եւ Մորիկոն է հարված փրկում փոխանցում հասնում է փոխանցումը Պապիկյանին, արդյոք դուրս կգա հարվածային դիրք, այո Մալաքյան փրկազմը հիանալի գործեց այստեղ Մորիկոնեն եւ ստացավ պատասխան փակման ձախ Եզր Կիրիենկո հարվածում է, հետևենք այս անկյունայինին, Մալաքյան փոխանցում տուգանային հրապարակ է, նաեւ Նոան, որ այս պայն գրողում է, գրոյից հետո շարունակենք, հարված եւ 3-2 Պավել Կիրիենկո խաղադաշտ մտած ֆուտբոլիստը, երրորդ գնդակն ուղարկում Արարատի դարպասը եւ անմիջապես դա ազդեցություն է ունենում նաեւ այն թեմային, որի մասին խոսում ենք, եթե այսօր Նոան հաղթում է, ապա միանում է այդ լավագույն երյակին եւ հավասար միավորները ունենում Արարատի հետ, տեսեք Վլադիմիր Ազարովի հիանալի փոխանցումը, այդ ընթացքում Անդրեյ Տիտովը իր վրա էր, այսպես ասած, քաշել պաշտպաններից մեկին, Բրլևիչին, Նոայի հակագրողը Կարեն Մուրադյանի սխալից հետո կարծես միակ հնարավոր տարբերակն էր այս գրողը եզրափակելու եւ Պավել
այս դիրքից էլ տեսնենք խաղի զուրս վիճակ չկա ճիշտ շարունակություն է պետք գտնել փոխանցում էր սա թե հարված հիմա եւս մեկ շանս ունի նոան բայց այստեղ Երմակով եւս մեկ շանս Պապիկյան Վտանգավոր է հարված վերջ կրկին հակագրում է նոան հարվածում է